Avutinzet, Kristos'a kuruyor bayner. Deri ufnizet. Asuşne ve kalitine, baytnama isen ala vurdu Rasvat mes boğulun için anam. Yes havatım ve ortaya da hima istek nerkaya. Nam velheta. Na hoş temeyen velheta, ayet ver nersuma bu nakum. O demek, şadere sulh okutta canen gev aslı buna karanmak. Yev asfat buna kuma mezanım. Yev asfat mezi gönüle ile tanga gim ayran kanav. Havat atı Kristos'u kuryek vayner. Yetimdeki havat ki inşortek bakasın mı? Tu hantiri dilo ki bu il havat kahvelasni. Bu bizi hantiri uvarni. Bu bizi duru taki uvatsvi. Bu bizi hantiri uvgatni. Havatank. Havatkov. Bu merter Hisus Kristos'i anunem. Onu meç zorucun. Աստծո խոսքը ունի մեծ զորություն։ Հավատացեք այն խոսքը, որ հիմա խոսվում է, սա մարդկային մտքի հասկացողություն չի։ Որտև Աստծո խոսքը հոգի ու կյանք է։ Միայն մնում է հավատքով ընդունենք։ Եթե ինչ որ տեղ է, զգում ենք, որ մեր ներսում երկմտություն ու կասկածամտություն է գալի, անհավատություն է գալի, ասենք Տեր Աստված, Տեր Հիսուս Քրիստոս, օգնիմ կասկածամտությանը և երկմտությանը։ Որևէ մեր հայրը երեք այսօր հավիտյան նույնն է։ Հավատանք, որ նրա խոսքովը ամեն բան արարվե և ստեղծագործվե։ Նրա խոսքովը հավատանք, ինչ զորություն ունի Աստծո խոսքը, որ նրա խոսքով երկինքն ու երկիրն է ստեղծվել։ Եթե մի հայացք դարձնենք երկնքի ու երկրի վրա և նրա ստեղծագործության վրա, անպատմելի է, ստեղծել է արևն ու լուսինը, օվկիանոսներն ու ցամաքները, կենդանական աշխարհը և բուսական աշխարհը, և ինչ է երկրի վրա է, և ինչ է երկնքում է, ամեն բան նրանով եղավ, և առանց նրա ոչինչ չեղավ, նա մեզ սիրում է, հավատացեք, նա սիրում է, հավիտենական սիրով, և գրված է, որ նա այնքան սիրեց աշխարհը, որ իրա որդուն տվեց, որդուն տալ, որդուն զոհաբերել, որդին համաձայնվեց, թողնելով երկնքի փառքը, թագավորությունը կաշխարհ, որ ես ու դու փրկություն ունենանք, անգամ ինքը հոգ է տանում օվկիանոսի մեջ գտնվող ամեն մի կենդանական աշխարհի համար, նա հոգ է տանում երկրի վրա գտնվող ամեն մի շունչ անարածի համար, և նրանց կերակուրը ժամանակին տալիս է, ով մարդ, հատը, որ Տեր այսօր տալի է, այսօր առնելու օրը, այսօր հավատքով ընդունելու օրը, մի հուսահատվի, մի թուլացի, նա քեզ հետը։ Տիրոջ անուն ունի զորություն, հավատացեք։ Նրա անունը ես միշտ այս խոսքերը ասում եմ, նրա անունը ունի զորություն բոլոր դժվարությունների անունների վրա, բոլոր դժվարությունների, ինչ որ դժվարություն ունես այդ դժվարության անունի վրա, Տիրոջ անունը ունի զորություն, և Հիսուսի անունով թող դժվարությունը քեզանից հեռանա, հավատա։ Եթե դու հավատքով ընդունում ես Տիրոջ անունը, այդ դժվարությունը նահանջում է և հեռանում է։ Տիրոջ անունը ունի զորություն բոլոր քո անլուծելի խնդիրների անունների վրա, ունի զորություն քո անքուն գիշերների անունների վրա, տառապանքների անունների վրա, ցավերի անունների վրա, չար ոգիների և դիվական աշխարհի անունների վրա, և Հիսուսի անունով, կանչի դրա անունը, Հիսուսի անունով թող կատարվի Աստծո կամքը մեր հոգու աշխարհում և մեր առօրյայում։ Հիշեք, մեզ պատահած բոլոր բաների մեջ նա արդար է և սուրբ է, և իրան սիրողներին չէ, որ լինում է, դա միայն բարիի համար է։ Միայն ասա հայր, նա կասի ինչ ա զավակս, նա ուզում է, որ դու այսօր իր հետ խոսես,
Na uzma vurdu kusir de açsor datar kesme art şeyim kubbolur. Andu sebi hıntir nere. Düz var için de beris ne araç. Yemna kes açsor vurur misin kani. Havatasek vurduk der hissus ner. Meraner kayçino. Rüzgüs müsün nere katar bu? Azata gülsün nere katar bu? Her aşk nere katar bu? An hınarine hınaramur erdar mı? An bu jeliğin bu jeliğe erdar mı? An bu zeliğin bu zeliğe erdar mı? Yeftere para vurdu mu er? Yazısın Firuz Parkiya var. Bir sahne olsun tersen. Abili khore amin minakadasın kartak. Yes, espesen mayım. Amin mi khuski vıra uşadır için tartırık. Aragüle mi kartatek o ansek asıl hoska. Amen mi nakadaş için kartalut heto. Amen mi mit kartalut heto. Khorhetek yed khıntirek ortere. Bol batı mek bolori hoku aşkir evta meti lasilik. Bu mek haskanan te aysor inça khusun hokin. Yed inça asın hokin yegeletilir. Harul yerek sahmosam. Yed esbez makine sürün kansın. Bayş duktuğuna. Nakadasın al, nakadasın kartasın. Davidi sağmasına. Yavasın mı? O bir manzız. Of ne etteyle. Amen. Bani meşku anzı bir diyor ne diyor ki. O anamene volim mertidinse. Anor sırpanuna. O bir manzız or ne etteyle. Yev anor bolor bariler için nere mi moranar. Ork kabe bolor anor için nere. Onu hiç soruyorsun. O kapıcış kek o bolor hibab düşün neret havada iş koskeri yedi hibab düşüş küçük istanas yeter havat kovun türes hiç koske nakam matni ko ambos insan meş yevente düşüş küçük katar ki yehim hiç düşüş küçük neyiz havat kov havat mı o fikir havat kovun tümü mü düşüş küçük ne hepsi mi katarım yeviz havat mı bunu bu kadar küçük kanek. Or Kıpırkı kukyan kıt abakonu çiniz. Mıranuna hissusa. Bor yev kapısake kez vogur buçunu u gıtı çunu. Bor gelesne kutseru çunu tankam kırmaz ambar yuçunu. Uku manku çunu. Artmi pes bizim Europi. Artmi pes di zavarnız. Dedi yerkik. Եվ հաղորդակից պիտի լինես ամենակարողացի հետ։ Դեր արդարություն և իրավունք կան է։ Բոլոր զրկվածներին, եթե դու այսօր զրկված ես, եթե դու անտեսված ես, այսօր իրավունքի օրը։ Հավատա այդ իրավունքը տիրոջ հոգով պիտի գործի և դու ազատ լինես։ Անիկայի ճամփաները Մոսեսին ճանչեցուց, ու իր գործերը Իսրայելի որդիներին։ Բարեգութ ու ողորմած է տերը, երկայնամիտ է ու առատ ողորմությունով, առատ անամոտ ողորմությունը, առատ ու առատը, անիկամին չէ վեր չի հակարակվում և հավիթյան ող չի պահում, անիկան մեր մեղկերի համեմատ չրավ մեզի ու մեր անորությունների համեմատ հատություն չարես մեզի. Հապա որ չապ որ երկինքը երկրեն բարձր է, անչապ իր ողորմությունը իր մե վախիցողների վրա զորավոր է, մերա անունը պարավորվի, մերա ամեն մի խոսկը կյանքա։ Եվ տերը սիրում ամեզ ամեն մեկիս, որ չապ որ արևելքը արևմուտքեն հեռու է, անչապ հերացրեց մեզ մեր բոլոր հանցանքները, հապատավոր հերաստում, իտե դու զղջում ես, խոսովանում ես և հրաժարվում ես, դերը կեզ ասվահարում։ Ինչպես հայր մը կգթա իր որդիների վրա, այնպես էլ դերը կգթա իր մե վախիցովների վրա։ Մարդու օրերը խոտի պես են, դաշտի ծաղկի պես կծաղկեն, վասնձի հովը անոր վրա են կանցնի ու անգը ոչ ընչանա ու ալ անոր տեղը չի ճանչնար զանիկան։
was die Revolution habe ich anders habe der nicht irne wache zu mir gebraja und papagumen die das russke papagumen Revolution nur Artavision und amor Artavision wortineri vra anons vraje worko pahen anor uchte ein khosun kabulanel Եվ կհիշեն անոր պատվիրանքները, երբ կատարեն, երբ կհիշեն ու չեն մորանա, այդ կատարեն տիրոշ պատվիրանքները այդ խոսքերը, որ տերը դա ուղարկում, տերը իր աթորը երկնքի մեջ հաստատեց։ Անոր թագավորությունը ամենու վրա կտիրի և նաև քո վրա կտիրի։ Օրհնեցեք տերը, ով հրեշտակ դեր, որ ուժով զորահորեք։ որ անոր խոսքի ձայնը լսելով իր հրամանները կատարեք, օրհնեցեք տերը, ով անոր բոլոր զորքեր, անոր կամքը կատարող պաշտոնյաներ, օրհնեցեք տերը, ով անոր բոլոր գործեր, անոր տերության ամեն տեղերի մեջ, օրհնեք տերը ասա, ով իմ անձանց, ամեն, այսօրա օրը, այսօրա ժամանակը, մի հուսահատվիր, մի թուրացիր, նա քեզ երբեք ու երբեք չի թողի, անգամ քո ամենամտերիմը քեզ թողի, անգամ քո ծնողը քեզ թողի, նա քեզ երբեք ու երբեք չի թողի, և հիշիր, դու նրա այրյան գինն ես, նա քեզ սիրում է, թող աղոտքը պարտական աղոտք չերնի, թող աղոտքը լինի քո հոգու աղաղակը, քո սրտի բոլոր անհանգստությունները, ինչ որ այսօր դու ունես, ինչ որ քեզ անհանգստությունը պատճառում, բայց մի գաղտնիք, ամենակարևոր գաղտնիքներից մեկը, որ խնդրի երկնայինը, խնդրի հորը որդում և սուր հոգում, խնդրի նա կենդանի հաղորդակցությունը քո հետ, օրվա 24 ժամի մեջ, ամեն ռոպեի մեջ, ամեն մի վարկյանի մեջ, թող այդ ժամանակ առիթ հանդիսանա, որ մենք մեկանանք նրա հետ, նա մեր հետ խոսելու բան ունի, նա մեզ ասելու բան ունի, դու իրան կանչիր, նա քեզ պատասխան կտա, քո բոլոր հարցերին պատասխան կտա, դու հարցրա նրան, նա քեզ պատասխան կտա, եթե նրա պատասխանը դու չես կարողանում լսել, ասա Տեր ինձի լսելու ականջը որ ես կարողանամ լսել, դու չես տեսնում նրա գործերը, ասա Տեր, բացար իմ հոգու աչքերը, որ ես կարողանամ տեսնել, ու քեզ փառաբեր հիմա այդ ժամանակը, ես ինչ է, որ կատարվում է, սա մի առիթ է, որ մենք իրար մոտ եկանանք, Քրիստոսով քո եղբայրներ, Տեր ուզում է, որ մենք իրանից հայտնություն առնենք, Տերը ուզում է, որ մենք իր հետ մեկանանք և հավիտյան իր հետ մեկ լինենք, ամենը։